Դաշնակցության քրոնիկ գործունեությունն է։ Գալ իրականը դարձնել անիրական ինքնություն ու լացել։ Ու նույնը կրկնվեց 2023 թվականին Լեռնային Ղարաբաղում։ Երբ որ իրանք եկան մի տարածք, որտեղ ապրում էին հայերը, եւ որի վերաբերյալ մենք ասում էինք ամենակարևորն էն է, որ այդ մարդիկ կարողանան այնտեղ ապրել, դրա համար պետք է իջացնել նշաձող, դրա համար պետք է իրանք ուղիղ բանակցեն Ադրբեջանի հետ։ Դուք եւ Ղարաբաղից այդ պրոտեժեները մեզ ասում եք դավաճաններ, սրիկաներ, էս ինչ այն ինչա, վերցրեցիք իշխանությունը, 19 օր հետո այդ իրական Ղարաբաղը դարձրեցիք ինքնություն։ Դաշնակցության ամբողջ գործունեությունը մի անվերջանալի շղթա է։ Իրական բաները դարձնել ինքնություն, հետո լացել, կենացներ խմել, հայդատ անել, փող հավաքել, փող հավաքել, ինքնությունը վերածել փողի, մոնետիզացնել փողը, իրական հայրենիքը դարձնել ինքնություն, մոնետիզացնել ինքնությունը։ Ի դեպ, մոնետիզացնել ինքնությունը ասեցիք, հիշեցի։ Ձեր ինքնությունը Արարատը չի, ձեր ինքնությունը Քոչարյանի 200 միլիոն դոլարն է, որ ինքը ապօրինի ձեռք է բերել ըստ դատախազության մեղադրանքի, ու ինքը պետք է մուծվի բյուջե։ Այդ ձեր ինքնությունը պետք է գաք եւ մուծեք բյուջե։ Ու հերիք է ներվայնացնեք ընդհանրապես այս ժողովրդին։ Եկեք մուծվեք բյուջե այդ փողը։